Ուզում եմ տեղեկացնեմ, որ ինչպես եւ մեր կառավարության ծրագրով նախատեսված էր, մենք ստեղծելու ենք ռազմավարական նախաձեռնությունների կենտրոն։ Կենտրոնը լինելու է կառավարության կից եւ գործելու է հանրային մասնավոր գործընկերության ձևաչափով։ Կենտրոնի հիմնական գործառույթն է լինելու Հայաստանի Հանրապետության կառավարության համար երկարաժամկետ ռազմավարության եւ տարբեր գերակա ուղղություններով երկարաժամկետ եւ կարճաժամկետ բարեփոխումների հայեցակարգերի եւ փաթեթների մշակումը, մասնավոր հատվածի հետ սերտ համագործակցության միջոցով։ Տեղեկացնեմ, մենք որ այդ հարթակը արդեն մի քանի անգամ օգտագործել ենք, եղել են բազմաթիվ քննարկումներ, եւ կենտրոնը կհիմնադրվի եւ կսկսի իր գործունեությունը մինչեւ տարեվերջ։ Միևնույն ժամանակ տարիների ընթացքում տարբեր պետական մարմինների կողմից խորհրդատուների օգնությամբ, միջազգային կազմակերպությունների տեխնիկական աջակցությամբ կամ սեփական ուժերով մշակվել եւ այնուհետեւ ՀՀ կառավարության կողմից հավանության են արժանացել իրենց կառավարման ոլորտներին վերաբերվող ռազմավարություններ եւ բարեփոխումների հայեցակարգեր։ Այդ փաստաթղթերը ստացել են տարբեր անվանումներ. ռազմավարություն, զարգացման ծրագիր, հայեցակարգ, բարեփոխումների փաթեթ եւ այլն։ Իրավական տեսանկյունից գործող կարգավիճակ ունեցող ռազմավարությունների եւ բարեփոխումների հայեցակարգերի շարքում առկա են այնպիսիք, որոնց ուղղությամբ փաստացի աշխատանքներ այս պահին չեն իրականացվում, քանի որ դրանք կարող է չեն համապատասխանում ժամանակի հրամայականին, կամ չեն համապատասխանում մեր ռեսուրսներին կամ այլ պատճառներ։ Ելնելով դրանից, առաջի հանձնարարականը բոլոր նախարարություններին եւ գերատեսչություններին։ Առաջինը՝ մեկ շաբաթյա ժամկետում ՀՀ կառավարության աշխատակազմ ներկայացնել բոլոր այդպիսի ռազմավարություններն ու բարեփոխումների հայեցակարգերը կենտրոնի կողմից դրանք ամփոփելու համար։ Երկրորդ, 3 շաբաթյա ժամկետում առաջինը՝ ներկայացնել այդ ռազմավարությունների եւ բարեփոխումների հայեցակարգերի իրագործման համար անհրաժեշտ ռեսուրսների առկայության վերաբերյալ տեղեկանք, եւ երկրորդ, այդ ռազմավարությունների եւ բարեփոխումների հայեցակարգերի պահպանման նպատակահարմարության վերաբերյալ տեղեկանք համապատասխան հիմնավորումներով։ Ինչի մասին է խոսքը, պարզ է, բայց կուզենայի հետեւյալ ինֆորմացիան տալ։ Մասնավորապես առողջապահության նախարարությունը ներկայացրել է մի տեղեկանք եւ այն ստրատեգիան, այն ռազմավարությունը, որոնք իրենք ուզում են օգտագործել մոտ ժամանակներս, դա առաջարկվել էր McKinsey-ի կողմից մի քանի տարի առաջ։ Այդ իսկ պատճառով, որպեսզի մենք մեր ռեսուրսները եւ ուժերը կենտրոնացնենք այն ուղղություններով, որտեղ նյութերը դեռ մինչեւ վերջ պատրաստ չեն, մենք անհրաժեշտություն ունենք ամփոփելու այն բազան, ինչ որ ունենք։ Երկրորդ հանձնարարականը ցիգերի վերաբերյալ։ Ցիգերի օպտիմալացման ուղղությամբ մինչև այս իրականացված աշխատանքների ընթացքում ՀՀ կառավարության որոշումներով լուծարվեցին թվով 5 ցիգեր։ Այժմ օտար երկրյա եւ միջազգային վարկային կազմակերպություններից ստացած վարկային միջոցներով ծրագրերը իրականացնում են 17 նմանատիպ կառույցներ։ Այնտեղ, եթե հիշողությունս ինձ չի դավաճանում, 11 հատ ցիգ է, մի քանի խմբեր են, բաժիններ են, փակ բաժնետիրական ընկերություններ են եւ այլն։ Առաջարկում ենք մեկնարկել ցիգերի օպտիմալացման հաջորդ փուլը։ Հանձնարարում եմ Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ, միջազգային տնտեսական ինտեգրման եւ բարեփոխումների նախարար պարոն Գաբրելյանին, ներգրավելով ճյուղային պետական մարմինների պատասխանատուներին, բանակցել օտար երկրյա եւ միջազգային վարկատու կազմակերպությունների հետ ցիգերի քանակը, ինչպես նաեւ դրանց պահպանման ծախսերի կրճատման ուղղությամբ։ Առաջարկում եմ քննարկել եւ նվազեցնել ցիգերի քանակը առնվազն կիսով չափ, իսկ դրանց պահպանման ծախսերը 1/3-ով։ Մենք նախնական հաշվարկել ենք, 11 ցիգից պետք է մնա 5-ը։ Բոլոր կողքի կառույցները, բաժինները, ստորաբաժանումները նախարարություններում պետք է վերանան։ Փակ բաժնետիրական ընկերություններում այդ գործառույթը իրականացնող կառույցներն էլ պետք է օպտիմալացվեն։ Հաշվի առնելով, որ բանակցությունների գործընթացը ժամանակատար է, առաջարկում եմ երկշաբաթյա ժամկետում ներկայացնել աշխատանքների իրականացման ժամանակացույցը։ Երրորդ հանձնարարականը՝ դեղերի շուկայի վերաբերյալ։ Հաշվի առնելով, որ կեղծված եւ նմանակված կոնտրաֆակտ դեղերի շրջանառությունը բացասական ազդեցություն կարող է ունենալ հանրապետությունում դեղագործության ճյուղի զարգացման եւ շուկայում մրցակցային հարաբերությունների վրա, Հանձնարարում եմ առողջապահության նախարարին 2 շաբաթյա ժամկետում իրականացնել դեղերի շուկայի ուսումնասիրություն, իրավական կարգավորումների վերլուծություն և կառավարության աշխատակազմ ներկայացնել արդյունքների վերաբերյալ տեղեկատվություն, կցելով անհրաժեշտ քայլերի իրականացման ժամանակացույց։ Բուժհաստատություններում մատուցվող ծառայությունների որակի վերաբերյալ չորրորդ հանձնարարականը։ Բուժաշխատող պացիենտ հարաբերություններում վստահության բարձրացման, հարգանքի և հոգատարության մթնոլորտ ձևավորելու, իրազեկվածության մակարդակը բարելավելու նպատակով հանձնարարում եմ առողջապահության նախարարին. Առաջինը, մշակել և 20-օրյա ժամկետում կառավարության աշխատակազմ ներկայացնել համապատասխան օրենսդրական փոփոխությունների փաթեթ, որով կկարգավորվի բժշկական էթիկայի նորմերի հաստատման, կիրառման և այդ նորմերի համար պատասխանատվության ենթարկելու հետ կապված հարաբերությունները։ Երկրորդ, եռամսյա ժամկետում կառավարության աշխատակազմ ներկայացնել առաջարկ՝ պետպատվեր իրականացնող հաստատությունների բուժաշխատողների անհատական գնահատման համակարգ ներդնելու վերաբերյալ։ Գնահատման արդյունքների հիման վրա դիտարկել բուժաշխատողների նկատմամբ խրախուսանքների միջոցներ կիրառելու հնարավորության հարցը։ Հինգերորդ հանձնարարական։ Որակավորման ստուգման վերաբերյալ։ Լիցենզիաների որոշ տեսակներ տրամադրելու համար պետական մարմինները ստուգում են տնտեսվարող սուբյեկտների համապատասխան մասնագետների որակավորումը։ Հակակոռուպցիան գործունեություն իրականացնող հասարակական որոշ կազմակերպություններ ահազանգում են այդ գործընթացը կարգավորող իրավական ակտերի վերանայման անհրաժեշտության մասին։ Որակավորման ստուգումները պետք է իրականացվեն առավելագույն թափանցիկ և պարզ ընթացակարգերով։ Ելնելով դրանից, հանձնարարում եմ լիցենզավորող մարմիններին երկշաբաթյա ժամկետում ուսումնասիրել որակավորման կարգերը և անհարկի պահանջվող կրճատելու ընթացակարգերը պարզեցնելու վերաբերյալ կառավարության աշխատակազմ ներկայացնել առաջարկություններ։ Միաժամանակ, առաջարկում եմ տվյալ ստուգումների օբյեկտիվությունը բարձրացնելու նպատակով մեկամսյա ժամկետում ուսումնասիրել լիցենզավորող բոլոր մարմիններում որակավորման ստուգումները միայն տեխնիկական միջոցներով կիրառման իրականացնելու հնարավորությունը և ներկայացնել առաջարկություններ։ Վեցերորդ հանձնարարական։ Պետական մարմինների արտաբյուջետային միջոցների գոյացման, դրանց նպատակային ծախսման թափանցիկությունը և հաշվետվողականությունը ապահովելու նպատակով Արդարադատության նախարարին հանձնարարում եմ մինչև 2016 թվականի դեկտեմբերի 9-ը կառավարության աշխատակազմ ներկայացնել Հայաստանի Հանրապետության Արդարադատության նախարարության, դատական ակտերի հարկադիր կատարման ծառայության նյութական խրախուսման և համակարգի զարգացման արտաբյուջետային միջոցների վերաբերյալ կառավարության համապատասխան որոշման նախագիծ։ Եվ մեկ հայտարարություն, խնդրեի գլխավոր դատախազին ուշադրություն դարձնել այս հարցին, որովհետև դիմել են ինձ և աշխատակազմ խաղաղ պայմաններում զոհված զինծառայողների ծնողները վարչապետին հայեցակարգված դիմումի լավագույն ընթացքը կհանդիսանա, եթե գլխավոր դատախազի կողմից ընդունելություն կազմակերպվի։ Նշված մոտեցումը արդարացված է այնքանով, որ ծնողների կողմից բարձրացված խնդիրները վերաբերում են կոնկրետ քրեական գործերին, որոնց մասով հսկողությունը իրականացնում է դատախազությունը։ Մենք այդ գրությունները կփոխանցենք, որտեղ նաև նշված է բոլոր այդ ծնողների կոնտակտները։